Եկեղեցու դեմ արշավը դա հերթական մեր ինքնագիտակցության տակից սյունը խփել հանելն է։ Երևի վերջին։ Դու նկատել ես Նիկոլը ոնց է անվանում հայ առաքելական եկեղեցին։ Ոնց։ Հայաստանյաց առաքելական եկեղեցի։ Հանրապետության չափ է դարձնում։ Ոչ թե համաշխարհային։ Նախ ինքը ինչ որ նոր տերմին է մոգոնել։ Հա, չկա տենց տերմին։ Հա, տենց տերմին գոյություն չունի։ Երկրորդը ինքը համահայկական, համազգային արժեքը բերել է, մտցրել է այս Հայաստանի սա բանի մեջ։ Ասում է, իմ երկրում ինչ ուզում եմ անում եմ, իմն է, լավ եմ անում։ Ես ուզում եմ, որ Հայաստանյաց առաքելական եկեղեցում լինեն մաքուր բանը քրիստոնյաներ, ի դեպ գործելով ամենապիղծ տերտերների միջոցով ինքնաստուգելու։ Դե ինքն է որոշելու ով է մաքուր։ Հա, բայց հասկանում ես, մարդ ով որ ասենք ԿՃ-անի հետ է գործ բռնում, ասենք ինչ մաքրության մասին մենք կարող ենք խոսալ։ Դե բոլորն են այդքան հասկանում, ընդ որում ինքը պատրանք չունի, որ մարդիկ չեն հասկանում։ Ինքը լավ էլ գիտի, որ մենք բոլորս հետամնջը հասկանում ենք, ասում է, ինչ անում եմ, լավ եմ անում։ Հա, ու էլի կանեմ։ Չեմ էլ թաքցնում։